Քրիստինա Եղոյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնելուց հետո աչքի է ընկնում մեղմ ասած ցուցամոլությամբ. Երեկ Քրիստինան շրջել է խանութներով և ցույց տվել, թե ինչ բրենդային խանութներից է օգտվում։ Երգչուհին Instagram-յան սթորիներով չի բավարարվել, նաև լուսանը կարող է հրապարակել, որտեղ հստակ երևում է հեղինակավոր մի քանի բրենդի անուն։ Առաջարկում ենք դիտել նրա հրապարակումները և ներկայացնում ենք այլ լուսանկարներ։